Հենց այս հատվածում Մուրացան 109 հասցեում նռնակներով եւ հրազենով զինված անձը կրակոցներ արձակեց, ինչի հետևանքով մահացավ 20-ամյա Վահեն։ Երեկոյան 8:30-ից 9-ի մոտակայքում են տեղի ունեցել կրակոցները։ Տեսանյութում երևացող 4 տղաներից երկուսը կարողացել են թաքնվել։ 15-ամյա տղա է վիրավորվել եւ տեղափոխվել հիվանդանոց, իսկ 20-ամյա Վահեն տեղում մահացել է։ Շտապ օգնությունը հասել է եւ արձանագրել մահը։ Մուրացան 109 շենքի առաջին հարկում բնակվող կինն առաջիններից է, որ բարձր ձայները լսելով անմիջապես դուրս է նայել պատուհանից եւ տեսել ամեն բան։ Լսել եմ շատ ուժեղ կրակոցներ, շատ վատ։ Իսկ այդ տղաները այստեղ պատահական էին կայնած, թե ինչ-որ կռիվ էին անում։ Ես չգիտեմ, պատահական է երևի, այդ զոհվածն ու վիրավորը երևի պատահական երեխեք էին, կանգնած էին այդտեղ։ Ես ուղղակի տեսա ավտոյի ապակի կրակոցից կոտրվել է, հետո տեսա վարգած ալնում այդ լույսերը բոլորը, ու այնտեղից ինչ-որ ծուխ էր, գոլորշի էր, այդ դեմից կրակել էին երևի։ Որը նռնակա, որը հրազենա, ես չեմ տարբերում, բայց կռվի դաշտի նման այդ ամբողջ ձայները լսելի էր, որովհետև ես շենքում եմ ապրում։ Կրակոցից հետո ոստիկանությունը գետնին տասնյակ հրազենի պարկուճներ էր հայտնաբերել։ Կրակողին թաղամասում ոչ ոք չի ճանաչում, ոչ էլ կրակելու պատճառը գիտեն։ Կեսը լսել, կեսն էլ տեսել են, թե ինչպես է իջնում մեքենայից ու շենքի բակում հանգիստ կանգնած տղաների վրա կրակում։ Կրակողն իր հետ նաև երկու նռնակ է ունեցել, որից մեկը պայթեցրել է։ Դեպքի հետևանքով մահացած տղան Վահեն Բելինսկի փողոցում էր ապրում։ Հարևաններն ասում են, ընկերասեր տղա էր, շատ լավ ընտանիքից։ Շատ լավ եմ ճանաչում, շատ, երեխան էլ իրանց էլ հարևան ենք։ Շատ լավ, արտակարգ ընտանիք, արտակարգ երեխա։ Շատ համեստ, խելոք, շատ լավ տղա էր, ասում են։ Դե չեմ էլ կասկածում, բոլոր երեխեքն էլ լավն են։ Պատահականության զոհ է, էլի խեղճ տղեն, կանգնած չլինի, ինքը ընդհանրապես ոչ մի բանի հետ կապ չունի, ուղղակի բոլորիս հետ կարար լիներ այդ պահին անցնելուց։ Քննչական կոմիտեից հայտնում են, ենթադրյալ հանցագործին ձերբակալել են սպանության, սպանության փորձի, հրազենի ապօրինի շրջանառության դեպքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում։ Հայտնաբերվել է արդյոք հանցագործության գործիք հրազենը, կոմիտեն չի մեկնաբանում։ Շենքի նկուղ տանող հատվածը կապարակնքված է։ Սեդա Կյուրեղյան, Տարոն Ղանդիլյան, Նոնա Գևորգյան, ABC Media։